Տիգրան ջան, տղա ջան, բա ի՞նչ ես ուզում, որ ձմեր պապին քո համար անի, ցավը տանեմ։ Ոչ մի բան։ Աչքիս դու չես հավատում, որ ձմեր պապի գոյություն ունի։ Ես մինչև հիմա հավատում եմ, գիտես, չէ՞։ Ես էլ եմ հավատում։ Դե որ հավատում ես, մի բան ուզի, տեսնենք ձմեր պապին կանի թե չէ։ Իմ ցանկությունը ձմեր պապին արդեն կատարել է։ Իա, այսքան շուտ, հետաքրքիր է, ի՞նչ ա բերել։ Ես անցած տարի ձմեր պապիկից խնդրել էի, որ իմ ծնողները գտնվեն ու ինձ տուն տանեն։ Ու հիմա իմ ցանկությունը կատարվել է։ Հլարի մոտս բանես։ Մեր ցանկությունն էլ է կատարվել, տղա ջան։ Ու դու հիմա մեր տանն ես։ Բայց մաման ուր է, պետք է գար ու տոնացառը զարդարենք։ Մաման խոհանոցում գործ է անում, հեսա կանչեմ գտա, դու զարդարի։ Ֆլոր։ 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 Ինչի՞ չես գալի տոնացառը զարդարենք։ Սելի լաց ես լինում։ Լավ, լավ, վերկաց գնանք տոնացառը զարդարենք, համ տրամադրությունդ կբարձանա, համ էլ երեխին քեզ ա ուզում, վերկաց։ Ժորժ, ես հիմա նենց նյարդային վիճակում եմ, որ չեմ ուզում երեխան ինձ սենց տեսնի։ Հապեց ինչ ա եղել, որ… Իբր չգիտես, հա ինչ ա եղել, թե ուզում ես ցույց տաս, որ ոչ մի բան չի եղել, հա։ Ես ոչ մի բան չեմ ուզում ցույց տամ։ Ուղղակի քո պես ամեն ինչ ողբերգություն չեմ սարքում։ Ողբերգություն է, ժոր։ Լսի, երբ ես այդ կնոջը հիշում եմ, դեպրեսիայի մեջ եմ ընկնում, ու մանավանդ որ պատկերացնում եմ, որ կարողանա Տիգրանին մեր ձեռքից տանի, սարսափում եմ, ժոր։ Հանգստացի, հա, մի հատ։ Այդպես բան երբեք չի լինում։ Լսի, Ֆլորա, աշխարհում չկա որևէ մեկը, որ կարենա մեր երեխուն մեր ձեռքից խլի։ Ժոր, արի ոստիկանություն հանդիմենք, թող այդ կնոջը կարգի հրավիրեն։ Գնանք ոստիկանություն ի՞նչ անենք։ Գնանք ի՞նչ ասենք այդ մարդկանց։ Նախ այդ կինը մի անգամ ա եկել մեր տուն, հետո ոչ մի անօրինական բան չի արել։ Ոչ սպառնացել ա մեզ, ոչ էլ ավելորդություն ա թույլ տվել։ Թույլ ա տվել, ժոր։ Նա ուզում ա Տիգրանին տեսնի։ Լսի, Ֆլորա, եթե նա ուզում ա իր երեխուն տեսնի, դա չի նշանակում, որ նա հանցանք ա գործել։ Ժոր, Տիգրանը իրա երեխան չի։ Հա, լավ, պայտակ, լեզվիս հայտակում է, հա։ Նորից եմ կրկնում, Ֆլորա, ոչ մեկ մեր երեխուն մեր ձեռքից չի խլի։ Ժոր, երբ ես պատկերացնեմ, որ այդ կինը կարող ա Տիգրանին փողոցում տեսնի, ասի, որ ինքն ա մայրը, հասկանում ես, ու այդ ամեն ինչից հետո Տիգրանի մոտ ամբողջ ներքնաշխարհը խառնվելու ա, այդ երեխան չի հասկանալու, չի կարողանալու տարբերի որն ա ճիշտ, որը սխալ։ Հանգստացի, հա, մի հատ, Ֆլորա, Տիգրանը ճիշտ ա, փոքր ա, բայց նա իր հասակակիցներից ավելի շատ բան ա հասկանում, քանի որ ավելի ծանր պայմաններում ա ապրել, դե գիտես ինչի մասին եմ ասում, ու նա գիտի, որ մենք իր իսկական ծնողները չենք, իսկ այն մարդիկ, ովքեր ծնել են, իրենք կյանք են պարգևել, թողել ու… Հազիվ, երջանիկ ապրում էինք մեր համար, այդ կնոջ հայտնվելուց հետո ամեն ինչ դառնու վրա եղավ, այդ կինը ամեն ինչ փչացրեց, հասկանում ես, ժոր։ Այդ ոչ մի բան էլ չի կարա փչացնի, հետո էլ պետք չի, որ դու սենց տոնական օրերին վատ բաների մասին ես մտածում։ Հա, լսի, ինչ եմ ասում, կնիկ ջան, ուրեմն նոր մի քիչ առաջ Տիգրանին հարցնում եմ, ասում, ի՞նչ կուզենաս, որ ձմեր պապին քո համար անի, ինձ գիտես ինչ ա պատասխանում, ասում, իմ ցանկությունն արդեն կատարվել ա, որ ինքը քթել ա մեզ, իր նոր ծնողներին։ Այդպես էլ ասեց, ժոր։ Հա, դե լավ, վերկաց, վերկաց, մի լաց, վերկաց, գնա մի հատ լվացվի, միասին գնանք տոնացառը զարդարենք, երեխան սպասում ա, շուտ արա, վերկաց։ Thank you.
տեսականի հիրատեկոմներ ու հետ ուզում եք մեծ հարկ դավորձելու։ Մերսի, մտածում եմ, ինչ երջանի կարսեն, չլինի կնոջ հետ էս հաշտվել ու նա քեզ տուն ա թողել, հա՞։ Չէ։ Էդ ուր, մի րոպե։ Էս ինչու՞ ես քեզ թույլ տալիս, հա՞։ Էս ո՞նց ես քեզ պահում, արսեն, հենց հիմա դուրս արի իմ տանից։ Մի հատ կոֆե դիր խմեմ, կյանքս։ Յա։ Մի հատ էլ տորտ չթխեմ ու տես սիրելիս։ Վերջին անգամ քո թխած տորտը։ Վերջին անգամ իմ թխած տորտը դու մի տարի առաջ ես կերել։ Իսկ հիմա դուրս ես գալիս, քանի ես ոստիկանություն չեմ զանգ տվել։ Գալիք չկա։ Շուտով իրան կգան քո հետևից։ Լուրջ։ Ա, լուրջ։ Մի ժամ առաջ ես հիվանդանոցում էի, Լիաննա։ Ու իմացա, որ բժիշկները գտել են, թե ոնց վերականգնեն Կարինեի հիշողությունը։ Վախեցար, չէ՞ Լիաննա։ Ես։ Չէ, չվախեցա։ Վախեցար, վախեցար։ Երբ որ Կարինեի հիշողությունը վերականգնվեց, նա կասի, որ դու ես իրան գողացել ու տարե ինչ-որ դեղեր սրսկել։ Ու դրանից հետո, Լիաննա, երկու տեղ ունես գնալու։ Կամ բանդ, կամ հոգեբուժարան։ Լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Ես Կարինեի կատարված ես ամեն ինչ հետ ոչ մի կապ չունեմ։ Ու եթե դու քո կարճ խելքով եկել ես ինձանից խոս քաշես, ապա այսուր ժամանակ ես կորցնում։ Գնա ու կնյազին ասա, որ քո մոտ ոչ մի բան չստացվեց։ Աղջի, դու լրիվ հիվանդ ես, Սիմարև։ Քեզ թվում է ինձ կնյազն ա ստեղ ուղարկել։ Հա, հենց ինքն էլ քեզ տեղ ուղարկել ա։ Ու հիվանդ ինքդ ես։ Մտածի ինչ ուզում ես, Լիաննա։ Իմ համար տարբերություն չկա։ Կարևորը, որ բժիշկները խոսք են տվել 24 ժամվա մեջ վերականգնեն Կարինեի հիշողությունը։ Ու դրանից հետո ուզում եմ տենամ, թե քեզ ո՞նց են այդ գժիշոյերը հարցնելու ու տանելու հոգեբուժարան, որտեղ իսկականից քո տեղն ա։ Ձենդ կտրի հիմար։ Այ հիմա համոզվեցի, որ Կարինեի հետ կատարվածի միակ մեղավորը դու ես։ Ես վստահ եմ, որ վաղը մինչև այս ժամանակ բոլորը ճշմարտությունը կիմանան ու քեզ շատ վատ օրեր են սպասում։ Բայց ոչինչ, մի մտածի, մեկ-մեկ կգա մոտդ Պերիդաչի բերելու։ Դուրս կորի իմ տնից ու մի հատիր իմ համբերությունը, արագացրու։ Հանգստացի, գնում եմ, ես ուղղակի քեզ ուզում էի անձամբ ասեի այս մասին։ Կնյազ, ես եմ, Արսենն ապր։ Ես տվում ա Լիաննան կուտը կերավ։ Լավ, կգամ ապր։ Բայց դա հնարավոր բան չի, իրանք չեն կարա այդ ամեն ինչի իմանային։
Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Գիտեք, ես ուզում եմ ձեր հիվանդներից Կարինե Հովանեսյանի մասին տեղեկություն իմանամ։ Այո, ունենք այդպիսի հիվանդ։ Ներեցեք, իսկ դուք նրա հարազատներից եք։ Այո, գիտեք, ես նրա քույրն եմ։ Այդ դեպքում ես հիմա կմիացնեմ նրա բուժող բժիշկին։ Շնորհակալություն։ Ալո։ Ասես քույրն է։ Բրավ, հասցրու։ Ալո։ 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 Բարև ձեզ։ Ես ուզում եմ տեղեկություն իմանալ ձեր հիվանդներից մեկի մասին, Կարինե Հովանեսյանի։ Այո, ես նրա քույրիկն եմ։ Եթե քույրն եք, ես ձեզ ուրախանորությունն եմ ասելու։ Ես խոստանում եմ, որ վաղ եւ հետ Կարինեն արդեն ամեն ինչ հիշի ու բոլորին կճանաչի։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ, ստացեցի։ Բարև բաջանախ ջան։ Как говорится, наступающим тебе. Քեզ էլ նստի։ Խո։ Բաջանախ ջան։ Զենդ գդրու հանգիստ նստի նորը։ Ես որ քեզ աշխատանքի եմ ընդունել, այդ չի նշանակում որ հիմնականա։ Եթե մի օր էլ վրիցդ արավի հոտ առա կամ ինչ որ մեկ ականջից հասրեց, որ պահեստում խմում ես ու չես աշխատում, կամ ստորագրություններս ես կեցում, այս անգամ հաստատ ոչ մեկ քեզ չի փրկելու։ Տո բաջանախ ջան, այս նոր տարի օրով, այս տոնորերով ինչ ես տրամադրությունդ գցում, այ ախպեր ջան։ Թող այս նոր տարին ասնի, այդ թեմայով մենք խոսանք ու իրար կհասկանանք, ծավալ տանը։ Հա։ Դու հիմա հասկացար թե ինչ եմ ասում։ Հա, հա, հասկացա բաջանախ ջան։ Սրանից հետո ով գործի ժամանակ խմեց, գործի տեղը, հա։ Նրա։ Հո, հո, հո։ Եվ որ հասկացար, հիմա փորացավդ ասա նորը, ինչ ես եկել։ Փորացավս բաջանախ ջան, եկել եմ իմանամ առողջությունդ։ Ո՞նց ես գրիշ ջան, լավ եմ։ Լավ եմ, հա։ Հա։ Աստված։ Երիկա կապիկություն անես նորը։ Դու փորացավդ ասա։ Դու ես գիտեմ բաջանախ ջան, որ դու ինձ չես սիրում։ Ճիշտն էլ դու ես անում այդ ցավը տանեմ, ինչ ես իրես։ Լավ է։ Նորո, ժամանակ չկա, հաշվարկ եմ անում ու տարի եմ փակում, ինչ ես ասում։ Լավ, ուրեմն բաջանախ ջան, ասնենք գործին։ Ուրեմն այսօր հերը զանգելա գյուղից, հա։ Ասմա տղա ջան, էլ մի հատ խոզեր, մեծացրե, պահե, ասմա արի այս խոզը մորթի, տար քաղաք։ Դու ասեմ այ հեր, այդ եկա խոզը ես մորթեմ տանեմ քաղաք, ինչ անեմ։ Ասմա տղա ջան, հա, չմոռանամ ասեմ 200 կիլո կլինի, հո, հո, եկա։ Ասեմ այ հեր, ես էդի տանեմ քաղաք, ինչ անեմ։ Դու ասմա այ տղա ջան, էդի քո համար չես տանում։ Ասմա էդի տանում ես քո Ազիզ Անուշ բաջանախ գրիշի համար։ Հա, էդ էլ մեր կոմից լավություն։ Ասմա էդ մարդը այդքան լավություն արեց ես։ Մեզ էլի։ Բա մենք դա էդ գրիշ ջան, դու իմացի, հա, ասեմ իմացի, որ այս տարվա նոր տարու խոզը Նորը, հեր այդ կարքի մարդա, մեր կու անգամ արի թա եղել, դարի թա խմել են։ Թե դու սենց ում ես քաշել, ես չեմ հասկանում։ Հերը սաղղատ տղայա, ահ, ահ։ Նորը, ես կո հոր առաջարկի համար շնորհակալ եմ, բայց ինձ ծրի ոչ մի բան պետ չի։ Դու իմացի այդ խոզը ինչ արժի, ես այդ փողը կտամ իրան։ Չէ, չէ, բաջանախ ջան, այդ մեկը չեղա։ Հերս որ իմացա փողի մասին կնեղանա, չէ, չէ, գրիշ ջան, չէ։ Նորը, ախր այսօրվա դրությամբ, այդ մի խոզը քիչ բան չի։ Այդ մարդը տանջվել է, կերակրել է այդ հայվանին։ Հիմա որ ես ծրի վերցնեմ անունը ինչ դնեմ։ Դու այ բաջանախ ջան, էդի խոշուն չի որ անում դնես, այ ծավը տանեմ։ Դու կատակը մի կոմ հարազատ ջան, էդի հոմեց բան չի, այս անգամ էլ թող ես լավություն անեմ, ամեն անգամ դու ես այդ լավությունը անում։ Լավ նորը, բեր ինչ ասեմ, էդ մի դարդից կպրծնեմ, բայց հորդ կասես, որ ես պարտքի տակ մնացող տղերքից չեմ, դու կիմանաս ինչքան է այդ խոզի արժեքը, ես կրկնակի վերադարձնել եմ իրեն։ Բերեց բաջանախ ջան, բերեց, դու իմացի որ վաղը իրիկունը այդ խոզը մորթած պատրաստ քո տաննա։ Հաջող բաջանախ ջան։ Հաջող ծավը տանե։ Որը սրա խմելը որ չլի կարքի տղա է։
ունեացա ես նոր տարի օրով ես անտեր լիֆտը սարքը կարա։ Այո Աննա մուսներ։ Գրիշ ջան, բարի օր ախպեր։ Բարևձեր։ Գրիշ ցավը տանեմ, խնդրում եմ էլի լիֆտի մասին ոչ մի խոսք, ներվերս քայքայվում ա։ Խոսամ չխոսամ Ֆլորա ջան, նույն բանն ա։ Ժորժ, ես նոր տարվա բուդա առել եք թե նոր եք գնում առնելու։ Չէ, Գրիշ ջան, հենց հիմա գնում ենք առնելու, ախ։ Էլ չառնենք Ժորժ ջան։ Այդ նոր տարվա բուդը ես իմ կողմից իմ հարևաններին նվեր կանեմ։ Լավ է։ Գրիշ ջան, շատ զգացված ենք ախպեր քո առաջարկից, բայց գնանք առնենք էլի։ Հա։ Հետո Ֆլորան ասում է պատրաստի բուդ են ծախում, առնենք պրծնենք։ Հա, էլի առնենք, պատրաստին լավ է, մեկ էլ դրա վրա ժամանակ չկորցնենք։ Հա, չէ, Ֆլոր ջան, նեղացնում եք այդ ցավները տանեմ։ Ինձ այսօր իրիկվա կողմ մի հատ ցելի մեծ խոզա գալու գյուղից։ Մի բուդը կպահեմ ինձ, մեկը կտամ ձեզ, այն մնացածը դե խորոված է, բանը կսարքենք ուտենք էլի հարևաններով։ Հա, իմիջայլոց ասեմ, որ որոշել եմ մի քանի կիլո էլ են լավ սրից միսակին ուղարկեմ։ Հանգար չմերժեք, թե չկնեղանամ իմ արև։ Հա, լավ Գրիշ ջան, ոնց ասես, դենց էլ կանենք ախպեր։ Այս տարվա ձմեր պապն էլ թողնի Գրիշ ելնի, ախպեր։ Հավասիմ ջան։ Հա, Ժորժ ջան, ես իմ լավ հարևանների համար պատրաստ եմ կլուր տարիներ ձմեր պապին։ Այո, ցավը տանեմ, մանալես։ Լավ, Գրիշ ջան, մի քանի բան պիտի առնենք, գնանք, առնենք, գանք, կզանգենք քեզ, կգանք մեր եղնու բրիցը։ Հարցը եկեք, ես կսպասեմ ձեզ։ Եղավ, մերսի շատ։ Գնացինք Գրիշ ջան, հաջողություն, հաջողություն։ Հաջող ախպեր ջան, գնացինք, բացացին։ Է բարձրանալ, հիմա ես ի՞նչ բարձրացնեմ, թե ես ինձ բարձրացնեմ, արա։ Գոր։ Ոգնել ես, չէ՞։ Բա ի՞նչ եմ արա այս զվար ջան։ Զայլես գնաց ես գնումներից։ Այմար դես նոր տարին էր որ գալիս է, ոնց որ մենք զորո մեզի տանջ ենք անում։ Այ մի ասա Գրիշ ջան, բայց ի՞նչ անենք։ Կարո՞ղ եմ նոր տարի չնշենք։ Մի հատ կոֆե դնեմ, խմես հանգստանաս, հա։ Չէ, կոֆե չեմ ուզում, սոված եմ։ Ամեն հլսի ինչ ցնցով նորություն եմ ասելու։ Հա, լավ նորություն է, գոնե Գրիշ ջան։ Հա, պրինցիպի։ Նորոն էր եկեմ ոտաս։ Յա, հետո։ Ասում է պապան զանգել է գյուղից։ Ասում է արդեն մեր խոզը մորթի, Գրիշին նվեր տար նոր տարվա առիթով։ Ինչես ասում Գրիշ։ Օ, այնա գնացել է որ մինչև իրիկում բերի։ Ապրի նորոմ։ Տենում ես Գրիշ, այդ մարդ ուզում ամեն դեպքում քեզ անի շնորհակալություն հայտնի, որ դու քան օգնել ես, падերժկա ես ծառել իրան։ Ապրի նորոմ։ Ստե падերժկի մոմենտը չի զվարթ, ոչ էլ այդ խոզի մոմենտն է։ Ուղղակի այդ տղեն զգում է որ ինքը սխալ է թույլ տվել ու փորձում է մեղքերը քավի։ Հո Գրիշ ջան, բայց դա էլ քիչ բան չի։ Ուրեմն հույս կա, որ այդ մարդը կարող է մի քիչ փոխվի էլի գոնե։ Ես էլ եմ այդպես մտածում։ Հա, տուն բարձրանալուց է Ժորժին ու Ֆլորային տեսա, ասի որ այդ նոր տարվա առիթով է Սեմանի բուդը դուք չեք առնի։ Ես իմ կողմից նվեր կանեմ ձեզ նոր տարվա կապակցությամբ։ Համել մենք որ չտես Գյորմամիշ չեն կայքնիկ, որ այդքան միսը մենակ ուտենք։ Ճիշտ ես արել Գրիշ ջան։ Թող տեսնեն ու իմանա թե հարևանությունը ոնց է լինում։ Այսպես պիտի լինի։ Ասում եմ, մի հատ էլ զանգեմ Միսակին, ասեմ որ այդ մարդն է թանկ ու գրակ փողը չտա Միսարնի, ասեմ մի քանի կիլո են լավ թիկեքի ճալաղաժներից կտանեմ իրան, կտամ, թե չէ ամեն տարվա նման խոդա դեմներես դնելու, ուզենալու ենք խմենք ու զակուսկի անելու, բան չլնելու։ Լավ բան ես մտածեք Ջիջ ջան, զանգի։ Միսակը շատ լավ մարդ է, հետո նա մեր երեխուն քիչ լավություն չի արել, զանգի։ Ալո։ Բարև Միսակ ջան։ Գրիշնա։ Ոնց ինչ Գրիշա ախպեր։ Ձեր հարևան Գրիշնա չես ճանաչում, մոռացել ես։ Լավ, ոչինչ, քեզ կարելի է Միսակ ջան, դու արվեստագետ մարդ ես։ Ինչ կա ախպեր ջան, լավ ես։ Դու ոչ մի բան էլ չի եղել։ Դե պարտադիր պետք է բան լինի, որ իրար հիշեն Միսակ ջան։ Լսի Միսակ, ինչ եմ ասում։ Ուրեմն ինձ գյուղից մի հատ մեծ խոզ են ուղարկելու նոր տարվա կապակցությամբ։ Ասելս էնա, որ չգնաս, թանկ ու կրակ փողտաս առնես այդ միսը։ Ես իմ կոմից նոր տարվա նվեր քեզ կբերեմ, ախպեր ջան։ Դու ես գիտեմ որ դու միշտ ես ուտում Միսակ, բայց մարդը որ ուզում է ուտի, խոսքի ես։ Հա, հա, անպայման գալու եմ։ Արա լսի Միսակ, լավ էլի ախորպես, էլ ներվելես մի խարդոցի։ Այդ միսը ես բերելու եմ քեզ տամ։
Ո՞նց ինչ արժայ ախպեր։ Դո ես չեմ բերել ու միսի կովրա փողով ծախեմ, Միսակ ջան, էդի իմ կողմից նոր տարվան նվեր եմ անում քեզ ախպեր ջան։ Լսի ինչ եմ ասում, Միսակ, քյասա էդ միսի ես բերելու եմ քեզ նամել գլուխս չհարթուք ես։ Արա, ես Միսակի յանը տարել ա զվարդ։ Էսի գիտի ես մսի գործ եմ անում հիմա էլ բանու գործ թողած, ասմա քանիսով ես միսը բերելու ինձ տաս։ Լավ էլի Քրիշ, դու էլ ոնց էլ Միսակին չես ճանաչում, հիմա էդ այդ մարդը, սովոր չես։ Գրամ հաց սարքեմ, դու գնա լվացվի արի, մինչև հաց դնեմ ուտես։ Սիրուն աչայմ ես, մամա։ Հա, հա, բաբամ, շատ սիրուն է, շատ զիզի է, հա, տոնացար, ճան, տոնացար, իմանում ես, կարմիր ամի։ Անենց ես երկում ճիշտ կարծես ամեն գործը պրծել ես, բնացել այմ են զարդարել ու տոնացար, ճար տոնացար։ Այո, պրծել եմ, ամեն գործը պրծել եմ, քույրիկս ինչ հանձնարարություն տվել է, ամենը վերջացրել եմ, առևտուրն արել վերջացրել եմ։ Բաբան, բա իմ հանձնարարություններն արել ես, թե մենակ ղարար ես, որ քրոջը տված դաստուրներն արաշ։ Հասկացամ, խոզի բուդ ես ուզում ուտես, կառնեմ կուտես, բարձանք։ Խոզի բուդը քալեքիդ գա։ Այդ կնեք դու կռիվ ես, չեմ հասկանում, դու պատճառ ես ճարում, որ իմ հետ անպայման կռիվ անես, ինչ է ռաքես։ Այդ պատճառը դու լավ էլ իմանում ես։ Ես ոչ մի բան էլ չեմ իմանում։ Իմանում ես։ Չեմ իմանում։ Իմանում ես, պետք է քո երեխեքը զարդարեին, քո թորները պետք է զարդարեին, թե ուզում ես իմանաս։ Մեկնիկ ես թոր երեխա ունեմ, որ զարդարեն։ Է բաբամ, խոբ ամուսնացի որ ունենաս։ Ես հասկացամ, դու խոս ակցիոնա ուր ես տանում ես մամա։ Բա մեր շապատ այդ մասին չես խոսել, չէ։ Ես նոր տարվա շեմին ներվերս պետք է ուտես։ Հազիմ է այդ դարդից ազատվել։ Բաբամ, կնիկը դարդ ու բալա է քեզ համար։ Կնիկը դարդ ու բալա չի, կնիկ ճարելն է դարդ ու բալա։ Է բաբամ, եպ ման է կարվոր։ Մեծ մամա։ Ճանո։ Ասում են ճանո։ Ես արդեն կնիկ ճարել եմ։ Մասան էդ քո երազի տեսած աղջիկն է, հա։ Հա։ Որոն բաբա, ես հելով է։ Իմացի, եթե ես մերամ, մեղկը կովիզը։ Համար դու մերով չես, լավ, հա, հասկացանք, դու հել է իմ ծորներին կամ ուստացնես։ Նսի ես ջոգ չեմ անում, հա, գնա, գնա կեզ համար մետ կնի չորի, գնա, հայդի, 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 գնա, Այ կնի գժվար, ես հիմա որտեղից կնի չորը։ Բավարդի շատ պետք, ասամ գնա, չէ գնա, գնա։ Լսի ինչ եմ ասում, կամ հենց հիմա քեզի վերցնում այստեղից տեղափոխում ես, թողնում ես ասիմ գործը ավարտեմ, կամ բերանդ փակում կանգնում ես, հասկացա՞ր։ Չէ, չհասկացամ։ Հասկացա՞ր։ Հասկացամ։ Լավ էլ հասկացել ես, հենց հիմա գայցը միացնում եմ, ճրակները վառեմ, մեզ մամա խատրում եմ, մեր հատ երազանք պահի կկատարվի։ Բաբամ, դու իմ երազանք լավ էլ իմանում ես պահը։ Այդ ճրակը մեր հատ ուղի է։ Այս ակայցը միանսանում է։ Այս դուսերը հերչի բարում։ Արմի! Այս տաղրից միանսանեմ։ Ճարակներից ոչ մեկը չի բարում։ Մեջից ես հար… Արմի, ես քո… Հեմ պսակվելու։ Արմի, ասը պատրաստ ենք է։ Հեմ մոմա։ Արմի։ Հեմ մոմա։ Ինչ ես արել այդ կխամ։ Մա մա մորը մա։ Այսո։ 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 Այսո։
Դիտեք հաջորդ սերիայում։ Այ գրիշ, տունը նստած սպասում ես Նորոյի խոզի մասին, հա՞։ Նորոն էլ քեզ ծրի միս կբերես։ Չէ մի, մյա դեռ բեգեմոտ կբերես։ Արցիս պատասխանի։ Լավի, ես քեզ կասեմ։ Ասա, լսում եմ։ Ինչ է այս։ Դեղերի ցուցակնավորներ արկել եմ Կարինեին։